Ինչ ազդեցություն է ունենում Հայաստանի վրա որպեսի ատմամ Միանշանակ բոլոր գործընթացները, որոնք մենք այսօր դիտարկում ենք գլոբալ առումով, ցույց են տալիս, որ առհասարակ բոլոր տնտեսական, հա, կառույցները, խոսքը գնում է տնտեսական կառույցների մասին պայմանական, իզորու են դիմակայել բոլոր մարտահրավերներին միայն և միայն միավորվելով. Իհարկե ԵԱՏՄ-ն այսօր այն հարթակն է պայմանական, հա, մեզ համար, որը թույլ է տալիս իրական տնտեսական և քաղաքական իրավիճակում ոչ միայն ԵԱՏՄ-ն այլ հապկնել, հա, բալանսավորել և շատ բալանսավորված և ամենակարևորը հասկանալի հեռանկարներ գոնե, հա, կարճաժամկետ առումով ունենալ, որովհետև օրինակ տեսեք նույն եվրոպական երկրներում գազի գինը հասել է 3100 դոլարի, ինչը ու փաստացի ոչնչացնում է եվրոպական տնտեսությունը։ Բացի դրանից այն նորմատիվ ակտերը և տնտեսական հարաբերությունների հեռանկարները և փաստացի է իրականացնող բոլոր գործընթացները, իրենք ցույց են տալիս, որ այո, այն հարթակը, որի մեջ մենք կանք, ԵԱՏՄ-ի մասին է խոսքը տալիս, թույլ է տալիս մեզ նվազագույնը ավելի բարենպաստ պայմաններում լինել, քան այն երկրները կամ աշխարհակաղակական կառույցները, որոնք այսօր պայմանական այդ պատժամիջոցային տրամաբանության մեջ են գտնվում։ Այո, ԵԱՏՄ-ն, հեսա միատ ձևակերպեմ, իսկ չկա վտանգ, որ Հայաստանը կհայտնվի պատժամիջոցների դադարելով Ռուսաստանի հետ հարաբերությունները առաջացնելու։ Կարծում եմ, որ ստեղ ոչ միայն Հայաստանի խնդիրն է, այլ առհասարակ բոլոր պետությունների, որոնք այս կամ այն ձևաչափով ԵԱՏՄ պետությունների հետ համագործակցում են, կարծում եմ ոչ, որովհետև այս պարագայում եկեք պարզապես հիշենք, թե ովքեր են ԵԱՏՄ-ում Ռուսաստան, Ղազախստան, հա, որպես խոշոր տնտեսություններ Բելարուս, և բացի դրանից գործընկեր պետությունները, որոնք այսօր փաստացի ԵԱՏՄ-ի հետ համաձայնեցնում են իրանց տնտեսական քաղաքականությունը, դա Իրանն է, դա Հնդկաստանն է, դա մասնակի Չինաստանն է, այսինքն փորձերը խոշորով, հա, պատժամիջոցներ մտցնել, օրինակ նույն այդ բոլոր կառույցների, դա կնշանակի, որ փաստացի երկրագնդի կեսը դա պատժամիջոցների ետևում է և թույլ տվեք կրկնել նույն գերմանական, հա, տնտեսագետներին, որոնք ասում են տպավորություն է, ոնց որ Եվրոպավ և Միացյալ Նահանգների դեմ են պատժամիջոցներ մտցրած, որովհետև բացառապես իրանք են տուժում այսօր։ Հա, ինչ վերաբերում է մնացած հարցերին, ապա պետք է շատ լինել իրատես, դուրս գալ շինց ու քաղաքական ինչ-որ սենց, հա, կասիգորյաներից, որոնք փորձում են ներկցել հայկական դաշտև, հասկանալ, որ այո, այսօր ԵԱՏՄ-ն թույլ է տալիս Հայաստանին և ԵԱՏՄ-ի անդամակցությունը թույլ է տալիս Հայաստանին նվազագույնը ապահովել Ա շուկա իր համար և Բ էներգո ռեսուրսներ։ Այսօր երկու հիմնական գրավականն են իրենք։ Եվ հանդիպման մասին Ալիև Փաշինյան հանդիպում է կանխատեսված Բրյուսելում, ի սկզբանե հայտարարվում էր, որ լինելու է հանդիպում, կանխատեսում էր, թե հենց հստակ էր, որ պետք է հանդիպումը տեղի ունենա Մոսկվայում, բայց մենք երեք ամեն դեպքում արդեն իմացանք, որ Բրյուսելում է տեղի ունենալու։ Վեկտորի փոփոխությունը ինչ է, թե նորից այդ վաղուց ենք իհարկե նկատում, սա առաջին հանդիպումն չի Բրյուսելին, բայց ինչու է փոփոխվել տեղը։ Ճիշտ է, միանգամայն ճիշտ է, այո, սկզբից խոսքը գնում էր, որ պետք է լինի հանդիպումը Մոսկվայում, սակայն արդեն իսկ ունենք պաշտոնական տեղեկություն, որ հանդիպումը լինելու է Բրյուսելում։ Ես կդժվարանամ անմիջապես պատճառների մասին խոսել, քանզի հասկանալի պատճառներով չեմ տիրապետում հստակ, հա, տեղեկությանը, իսկ դու զգալով դրանից չեմ ուզում գուշակություններով զբաղվել, սակայն եկեք ընդգծենք հետևյալը. Եվրոպան և Միացյալ Նահանգները մեր տարածաշրջանում կարծես թե դուրս են
mi քիչ procesnerit, mi քիչ կրկին պայմանական, եւ թե եվրոպացիները, թե ամերիկացիները ջանք եւ երանդ չեն խնայում, այս կամ այն ձևաչափով ներկայացված լինեն եւ դերակատարություն ունենան այն գործընթացների, որոնք տեղեն ունեն տարածաշրջան, մոռանանք մի պա Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, հա, նայենք Իրանին, շուտով Իրանի համենայն դեպս շատ մեծ հնարավորություն կա, որ շուտով Իրանը կձերպազատվի պատժամիջոցներից և փաստացի կդառնա առանցքային տնտեսակաղաքական հապ, հա, տարածաշրջանում, և այն աշխարհակաղաքական կենտրոնները, որոնք կվերահսկեն կամ ներկայացված կլինեն պայմանական տարածաշրջանում, իրենք էլ, սենց ժողովրդական լեզվով ասած, հիմնական օգուտները կքաղեն այդ ամեն ինչից։ Բրյուսելյան հանդիպումը, գիտեք, Կրկին անգամ ասեմ, մի քիչ դժվար է հստակ պատճառը ասել, բայց այն, որ եվրոպացիները անում են ամեն ինչ, որ այդ հիմնական մոդերատորի դերակատարությունը իրանց վրա քաշեն, դա ակնհայտ է։ Խմբի փոփոխության մասին է խոսում, արդյոք սրանով կարող է նոր Տեսեք, անխուսափելի է, որ Արցախյան հիմնախնդիրը պետք է լուծվի այս կամ այն միջազգային հեղինակավոր կառույցների ներքո։ Կանվանեք դա Մինսկի խումբ, թե կանվանեք ինչ-որ ուրիշ խումբ, ըստ էության ինքը չի փոխում, հա, այն վերջնանպատակը, որը գոյություն ունի, նվազագույնը հայկական, ասենք ասենք, հետաքրքրություններից դուրս գալով։ Այստեղ պետք է շատ հստակ հասկանալ, մենք որտեղ ենք, որովհետև մեզ մոտ տպավորություն է ստեղծվում, որ երկրագնդի մեծերը պայմանական, հա, խոշոր աշխարհակաղաքական կենտրոնը հավաքվում, ինչ-որ բաներ են քննարկում, ինչ-որ ձևաչափեր են բանան, բայց մենք որտեղ ենք, այստեղ պետք է այդ փաստի վրա ավելի շատ սևեռվել, որովհետև անհասկանալի նվազագույն շատ մեղմ եմ արտահայտվում, այսպես կոչված խաղաղության դարաշրջանը ինչա ցույց տալու, ցույց որ Հայաստանը կամովի անվտանգային բանալիները հանձնում է սրան նրան, չգիտեմ, բոլորին, շուրջ բոլորին, հա, ու ասում է, ես այնքան թույլ եմ, եկեք դուք ձեր մեջ որոշեք ինչա կատարվում, հետո դե ինձ տեղյակ կպայք կամ չեք պայի։ Ինքը փոփոխվող իրավիճակում տարածաշրջանի ահավոր վտանգավոր մտածելակերպ է։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ աշխարհակաղաքական նոր սահմանների գծումը, աշխարհակաղաքական նոր ոչ միայն սահմանների, այլ ազդեցության գոտիների ձևավորումը մեզ կողքով կանցնի, չառաջով սխալվում եք։ Եվ այստեղ ամենակարևորը, որ սահմանը նոր աշխարհակաղաքական կենտրոնների, հա, պայմանական արևմուտք արևելք չանցնի Հայաստանի մեջտեղով, որովհետև մասնատվելու ենք։ Իմիջալո Զանգեզուրի պայմանական ինքը ենթա, ինքը, այո, ուրեմն տեսեք, ինչ վերաբերվում է Սյունիկով պահանջվող թուրք-ադրբեջանական տերորիստական ոմակի կողմից, հա, այսպես կոչված Միջանսկի, ինչ է դա, դա առաջին փուլն է Հայաստանի դեֆակտո մասնատման, շատ պարզ պատճառով, Թուրքիան և Ադրբեջանը պանթուղանական մեծ պրոյեկտի շրջանակներում ունեն խնդիր ցամաքով ունենալ սահման, որը իրենք կվերահսկեն, որը իհարկե փուլային է լինելու, իրանք միանգամից չեն գա, փուլային, կամած, կամած, փուրալ, փուր, կարծում եմ մենք պետք է, հայերս պետք է շատ լավ հիշենք, թե ինչպես են կարողանում թուրքերը պլանավորել իրանց գործողությունների պատուհանը պայմանական շատ երկար ժամանակահատվածով, 5 տարով, 10 տարով, բայց այստեղ ամեն շատ արագ է ընթանալու։ Եվ այստեղ պետք է շատ հստակ հասկանալ, որ այն ֆորմատով, ինչ ուզում են մեզ ասեն իշխանությունները, եթե այս կամ այն ֆորմատով Հայաստանի տարածքը դարձավ պորտալար, որը կմիացնի Թուրքիան և Ադրբեջանին, այդ պահից հետո միանշանակ իմացեք, որ Հայաստանի Հանրության մասնատման գործընթացը առաջ է գնում։ Ոչ, ոչ, եկեք անհրադառնանք իշխանությունների հայտարարություններին հասկանալի պատճառներով, որովհետև գոյություն ունի օբյեկտիվ իրականություն, օբյեկտիվ իրականությունը հետևյալն է։ Ադրբեջանը 110 հենակետ է տեղադրել Հայաստանի Հանրապետության սահմանին, ռազմական հենակետ, 5 խոշոր
ռազմական կայան է կառուցել, ավելացրել է ռազմական բյուջեն, պետական մակարդակով, պետակ սա ինչ-որ, չգիտեմ, մարգինալների խոսք չի, պետական մակարդակով ռազմական հանցագործ Իլհամ Ալիևը ակնհայտ հավակնություններ է տալիս Հայաստանի ողջ տարածքին, Երևանը, սենց ասենք, Երևանն էլ նույնպես, այսինքն ոչ որ վայրենի թերքալեզու ցեղերը, որոնք մի 200 տարի առաջ են հայտնվել տարածաշրջանում, այսօր հավակնում են մեր տան վրա։ Իմիջալոց Արցախ այս պարագայում չպետք է տարանջատենք, որովհետև այն թրքահաճո և շինցու և հակապետական, հակահայկական գաղափարը, որը գցում էին մարդկանց մեջ, որ դե Արցախը կտանք, կապրենք, տենց բան չի լինում։ Դա գիտեք, ոնց որ, չգիտեմ, մարդը իր թոքի մի մասը տա ու ասի, դե կտրեք հանեք, մնացածով ես մի կերպ կշնչեմ, չկա տենց բան։ Այսինքն արցախյան գործընթաց ինքը անխուսափելի բերում է մասնատման ընդհանուր հայկական էթնոքաղաքական տարի դուրս մղմանը տարածաշրջանից, այլ կերպ չի լինում։ Ախր գիտեք, մենք միշտ այդ ընդդիմություն իշխանություն, հա, ինչ որ տարատեսակ տենց բաների մեջ ենք ընկնում վեճերի, բայց եկեք լինենք օբյեկտիվ, մոռանանք ով ում է հարում, ով ում կողմից է, հա, եկեք մոռանանք, պարզապես նայում ենք փաստերին, իսկ փաստերը ցավոք ցույց են տալիս, որ այն քաղաքականությունը, որը այսպես կոչված, հա, խաղաղության դարաշրջանը բերում է պատերազմ, ուրիշ ոչ մի բան, ընդ որում պատերազմը ամենամեղմն է, և այնինչ այսօր կատարվում է Բերձորում, հա, այս պարագայում սա շատ ակնհայտ ցույց է տալիս, որ ախր հասկանում եք, այստեղ հայաթափման խնդիրը չի, մենք պետք է շատ պրագմատիկ հասկանանք ինչը ուզում վերջնական թշնամին։ Դե լավ, հայկական կողմը պայմանական, հայերը մենք հելում ենք, ասում ենք հոգնել ենք կռվելուց, մենք ուզում ենք խաղաղություն, բայց կներեք, թուրք ադրբեջանական ոմակը հոգնել է, իսկ ինքը խաղաղություն ուզում է, այսինքն եթե դու ուզում ես խաղաղություն, դա չի նշանակում, որ քո հակառակորդը ուզում է, իր նպատակը միավորվել ցամաքով, վերջ, մնացած բոլոր խոսակցությունները լոկ տեղեկատվական ճնշման գործընթացներ են, հասկանում եք, վերջ, չկա ուրիշ տարբերակ։ Այդ մարդիկ ասում են, հայեր, մենք, այսինքն իրանք, հա, պետք է միավորվեն ցամաքով, կամավոր կհանձնվեք, կկոտորվեք, թե կռվով կկոտորվեք, մեկը մենք կփորձենք մեր նախագիծը իրականացնել, խոսքը թուրք ադրբեջանցիների մասին, հիմա մեր մոտ պարզապես ընտրություն է, հիմա մենք կամավոր ենք կոտորվում, թե կփորձենք մի քիչ էլ դիմադրենք, իսկ ես ասեմ ավելին, դիմադրության դեպքում երաշխավորված այդ իրավիճակը, թե Հայաստանի մասնատումը, թե Արցախի ապամոնտաժում ինքը չի լինի, այո, հնարավոր է, իսկ պարզապես պետք է հասկանաս, որ վերջ, պրծավ Ղարաբաղցի, Հայաստանցի, չկա էլ տենց եզրույթ, գոյություն ունի հայ, որին տարածաշրջանից կամ կոտորելու են, կամ դուրս են մղել, սա օբյեկտիվ է, առանց ոչ մի քաղաքական ենթատեքստի, սա հստակ պարս իրողություն է, որի մեջ մենք ապրում ենք, իսկ եթե մարդիկ չեն ուզում առնչվեն դրա հետ, դա բնավ չի նշանակում, որ դա չի լինի։